Դերասան Լևոն Մկրտչյանի կինը Էվելինա Ստեփանյանն ինստագրամյան էջում անդրադարձել է ժամանակաժամանակ իր հասցեին հնչող մեկնաբանություններին։ Ու մի շատ կարևոր բան ֆիքսենք կրկին անդրադառնալով շատերի սիրելի Գեշի ու Սիրունի թեմային։ Կոնկրետ ես գեղեցիկ եմ այն ժամանակ, երբ ինձ զգում եմ գեղեցիկ, եւ տգեղ եմ այն ժամանակ, երբ ինձ զգում եմ տգեղ։ Կարճ ասած, ես տարբեր օրեր տարբեր կարծիքներ ու համոզմունքներ ունեմ կախված հոգեվիճակից ու տրամադրությունից, ու եթե մեջտեղից էլ կիսվեք, իմ համոզմունքները չեք կարող տեղից շարժվել։ Հետևաբար կներեք, բայց եթե նկատում եք ձեր կարծիքը, շատ դեպքերում մեր կարծիքին չի։ Եվ առհասարակ, ոնց կարելի է այնքան տգետ ու աննրբանկատ լինել, որ սեփական կարծիքդ փաթաթես դիմացինի վզին ու պարտադրես այդ բեռով քայլի։ Կարծում եմ այս կարճ ժամանակահատվածում հասկացաք, որ այդ էժան մանիպուլյացիաներին չեմ տրվում ու իմ քոքված, պրճկված հալով շատերիդ կտանեմ ծով ծարավ հետ կբերեմ։ Վայ, սրա լեզուն է, լեզուն, չլիներ կորածեր, հա, այս կեշը, ոնց այդ գյոզալ տաղուն խաբեց, ամուսնացավ հետը։ Սրտեր, ես գիտեմ, թե ինչքան մարդ է ինձ ատում, սկսած մասնագիտական առաջին քայլերից։ Ես հասկանում եմ, թե ինչ ծանր է տեսնել պոտենցիալ քեզ հաղթող մեկին։ Ես գիտեմ ինչ եք դուք զգում, երբ շոշափում եք ձեր ոչինչ լինելը։ Ես հասկանում եմ, թե ինչ ասել է թերաշրջության բարդույթ, անկախ ձեր հաջողություններից, ձեր ներսի դատարկ վառում է ձեզ, ծանր է, բայց ընդունելի ու բուժելի, եթե ուզեք։ Ես գիտակցում եմ, որ ատամներով ուրիշի կոկորդը կրծելով շատերը պատրաստ են պահել իրենց ողորմելի դիրքերը և չնչին գրոշները։ Այս սրախաթր ամեն ինչի վրայով անցնողներ են դե իրենք։ Բայց ես ձեզ էլ եմ սիրում, մեկ ա ինչքան էլ խաբեն իրենց, ամեն մեկն իր սրտում գիտի ով ա, որտեղ ա, ինչ միջոցներով ու ինչպես հայտնվեց իր գտնվելու վայրում կամ իր կարիերայի պիկում։ Էնքան հայտնի մարդ եմ տեսել իմ կյանքում ու ոտքերի տակ դողացել ա, երբ իրենից լավին ա տեսել։ Մեր գործում ինչեր ասես, որ չես տեսնի։ Ես իմ եմ, ես ձեզ էլ եմ սիրում, ոչինչ, կմեծանաք, կմոռանաք։ Գրել է Էվելինա Ստեփանյանը։ Նշեք նաև, որ ավելի վաղ էլ վերջինս հրապարակում էր արել գրելով. Ես եմ, էս եմ, արի ասեմ, ասա լսեմ։ Արի ասեմ, իբր թե ջուլին սպիտակ մազեր ունի, չի ներկում, իրական ա։ Լռում ես, լսում ես, խոսում ես, թաղվում ես, բայց արի ուտես, որ սիրուն ես ու քեզ սիրում են։ Փայլում են այլերը, կարմիր այտերը, սիրուն սրտերը, սուտի ծտերը։ Յանը մթոմ, արևներս փակել են, ատամներս հաշվել են, օդում փոշին, սրտում լուսին, հերիք եղավ, բոլ եղավ, գազազած, գող ինձ թող, հերիք ա գողանաս մտքերիս տիրանաս, մեկ ա բնօրինակը բարոյական, տարածական ա, պիկը էպիկա։ Ինչի ենք սեղանի սկիզբը միշտ նկարում, ոչ թե վերջը, շարվող մտքերը, դրած հայացքները, ձևը։ Էվելինայի նմանատիպ խորհրդավոր հրապարակումը բազմաթիվ հավանությունների է արժանացել ինստագրամյան հարթակում։ Դերասան Լևոն Մկրտչյանի կինը Էվելինա Ստեփանյանը ինստագրամյան էջում անսովոր հրապարակում և գրառում է թողել։ Վերջինս պատասխանել է համացանցում տարածվող այն լուրերին, թե ինչու ինքը իր հայրիկի մասնակցությամբ հրապարակում չի անում և ինչու են հրապարակումները բացառապես մայրիկի մասնակցությամբ։ Շատերը խոսում էին այն մասին, որ Էվելինան միգուցե իր հայրիկի հետ որևէ կապ չունի։ Այս ամենին փորձել է որոշակի պատասխան տալ վերջինս։ Սիրում եք ընտանեկան ֆոտոներ, մոկ ծնունդդ շնորհավոր։ Այս նկարում ամբողջական չենք, տատիկս, պապիկս, մամաս, մորաքույրներս ու մորաքրոջս աղջիկը։ Մնացածը պարում էին։ Ամեն բան հանգամանալից ներկայացրի, իսկ թե Էվելինա Ստեփանյանը ինչու չի հրապարակում հայրիկից կամ ընտանիքից ֆոտոներ, ասեմ, մերոնք չեն սիրում լինել հանրային, մեկ-մեկ թաքուն փոստեր եմ անում։ Նշենք, որ հերթական անգամ Էվելինան հայրիկի մասնակցությամբ այդպես էլ հրապարակում չարեց։ Հավելենք նաև, որ երեկ էլ ներկայացրել էինք Էվելինայի մեկ այլ հրապարակում։ Ինստագրամյան հարթակում ամուսնու մասնակցությամբ հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ վերջինս հոգնած նոր է վերադարձել աշխատանքից։ Գաղտնիք չէ, որ Վերջին զանգը հեռուստասերիալը մեծ ակտիվությամբ նկարահանում է իր սերիալի վերջին սերիաները, դե իսկ Լևոնն էլ բավականին հոգնած և տանջված տեսք ունի Էվելինայի հրապարակած տեսանյութում։ Ձեր սիրելի դերասանը հոգնած ջարդված եկել է սեմկայից ու կանի հիմա unboxing կոշիկ։ Դες դուրդ գալիս եմ։ Նորը սաղը։ Ստմարը չի։ Ինչի չնայեցիր։ Որը, են առաջինը։ Հա, լավն է, դուրս բերեց։ Դուրդ բերեց։ Շատ լավն է,
Այս սպիտակ կեդերը դուրս եկավ։ Ճիշտ է, այստեղ սպիտակ կեդեր սիրող մարդ չեմ, բայց սիրուն է ինչ խոսք։ Լավ, այն մեկը ավելի ինձ հետաքրքիր է քո կարծիքը։ Չեն մյուսը լավ։ Ձախը լավ է։ Լավ է։ Նայ հաց ուտենք, սոված ենք։ Սպասել եմ այսքան, որ գո հաց ուտենք միասին։ Դե նայ։ Դերասան Լևոն Մկրտչյանն ու նրա կինը արդեն մի քանի ամիս է հանրության ուշադրության կենտրոնում են։ Հարսանիքից հետո զույգի հանդեպ ուշադրությունը ել ավելի շատացավ, նրանց հարսանեկան կադրերը մինչ օրս տարածվում են համացանցում։ Լևոնը եւ Էվելինան համարվում են հայկական շոու բիզնեսի ամենաշատ հետաքրքրություն ունեցող զույգերից մեկը։ Նրանց հրապարակումները կարճ ժամանակահատվածում ակտիվորեն տարածվում են համացանցում, դե իսկ զույգի երկրպագուները բավականին ակտիվ են իրենց ջերմ ու սիրառատ խոսքերով ու մեկնաբանություններով, որոնք թողնում են նրանց լուսանկարներին և տեսանյութերին կից։ Երեկ տեղեկացրել ենք, որ դերասան Լևոն Մկրտչյանի մայրիկի ծննդյան տարեդարձն է։ Այս մասին հրապարակում էր արել Լևոնի կինը Էվելինան, ջերմ լուսանկար տեղադրելով իր սկեսուր մայրիկի հետ և ջերմ խոսքեր ուղղելով նրան։ Արդեն ավելի ուշ Էվելինան ինստագրամյան հարթակում մի քանի հրապարակումով հանդես եկավ, ցույց տալով, թե որքան ջերմ մթնոլորտում են անցկացրել իր ամուսնու մայրիկի ծննդյան տարեդարձը։ Էվելինան հրապարակումներ է արել Լևոնի մայրիկի քրոջ և մտերիմների մասնակցությամբ, հերթական անգամ դերասանի կինն ապացուցել է, թե որքան ջերմ, ներդաշնակ և հաճելի մթնոլորտ է տիրում իրենց ընտանիքում։ Ներկայացնում ենք ծննդյան տարեդարձի մի քանի կադրերը ձեր ուշադրությանը։